Նախ գուզեմ իմ խորին շնորհակալությունները հայտնել, որ ընդունեցիք մեր հրավերը և ընդառաջեցիք ներկայացնվելու մեր այսօրվա գիտաժողովին. Ուրեմն, այսօրվա մեր գիտաժողովի հիմնական նյութը, ասենք, նյութն է Արևելյան լեգիոնի 100-ամյակը նշելը, բայց հայկական լեգիոն ասելով մենք ինչ հասկանանք, հայկական լեգիոն կնշանակե անմիջականորեն Կիլիկիա, Կիլիկիայի ազատագրում, հայկական լեգիոն կնշանակե Պաղեստինի ազատագրում, Օսմանյան կայսրութենեն, և ինչու, ինչ են գաբերը Պաղեստինի ազատագրման, Պաղեստինի մեջ Իսրայելի պետություն հիմնելու, Կիլիկիա ազատագրելու և Արևմտյան Հայաստանի միջազգային ճանաչումներով պետականության հաստատման, Սևրի թաշնակրի և ապագա ազգային բանակի գորիզը դառնալու հարցերը. Այս բոլորը մեկը մյուսին հետ առնչված են. Ուրեմն հայկական լեգիոն կոչվեցավ փետրվար 1919-ին, իսկ հիմնադրումը եղավ նոյեմբեր 1916-ին Բողոս Նուբարպաշայի և ֆրանսական պետության միջև դեղի ունեցած համաձայնության հիման վրա։ Այդ համաձայնությունը միայն լեգիոնը ստեղծելու լոկ լեգիոնի նպատակի համար չէր, իհարկե կար հայտարարված լեգիոնի վարտապետությունը, թե ինչով պիտի զբաղվեր լեգիոնը, լեգիոնի հիմնական նպատակն էր ազատագրել Կիլիկիան, իր ռազմական գործողությունները կատարել միայն ու միայն Օսմանյան կայսրության զորքերու թեմ, իսկ երրորդը, որ դառնար ապագա Արևմտյան Հայաստանի ազգային բանակի գորիզը. Այսինքն, լեգիոնը ստեղծելով արդեն ապագա Արևմտյան Հայաստան կամ հայկական պետություն կար հեռանկարի մեջ. Սա տեղի կունենար նոյեմբեր 1916-ին և արդեն 1917-ին լեգիոնը մարզվել է հետո, հավաքվել է հետո, մարզվել է հետո Կիպրոսի մեջ ուղվեցավ Պաղեստին, ֆրանսական ուժերը ներկայացուց, կողք-կողքի անգլիական ուժերուն հետ, գրվելով ոսմանցիներու թեմ, և այնտեղ քաչակորձություններ կատարելով մեծ նպաստ ունեցավ ազատագրելու Պաղեստինը և ադոր կվկայե զորավար Ալենբին, անգլիական բանակի զորավարը։ Հետո ուղվեցավ Կիլիկիա, Կիլիկիան ազատագրվեցավ 1919-ի սկիզբը արդեն լրիվ Կիլիկիան ազատագրված էր և 150,000 հայ վերադարձած էին։ Եվ կային 20-30,000 արդեն դեղում Կիլիկիո մեջ, առավել այլ ժողովուրդները, հույներ, ասորիներ և քելդաններ, ուրեմն բոլորը միասին կգազմեին 275,000 բնակիչ և ազատագրված էր, ուրեմն 1919 թվականները շատ մեծ նշանակություն ունեն։ 19-ին հունվարին արդեն ազատագրված էր և հունվարին արդեն մեկնարկեց Փարիզի վեհաժողովը, խաղաղության վեհաժողովը, որու հիմնական խնդիրներ են մեկն էր հայկական հարցի լուծումը։ Այնտեղ փետրվար 1-ին 1919-ին Արևելյան լեգիոնը կկոչվի հայկական լեգիոն, իսկ 7 փետրվարին 6 օր հետո արդեն անգլիական արտգործնախարարությունը կներկայացներ մեմորանդումը Փարիզի վեհաժողովին, ուրտեղ կար Հայաստանի քարտեզը գորգ հետեն մինչև Տրաբիզոնի 300 կիլոմետրնոց Սևծովի վրա սահման հյուսիսային և կհասներ մինչև Կիլիկիո միջերկրականի ափերը։ Այդ էր պատկերացումը։ Ինչու այս բոլորը գսեմ, ես հիմա Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ բարոն Արմնակ Աբրահամյանը այս բոլորի շատ հետաքրքրական և գիտական հիմքերով բացատրությունները պիտի դա։
Իմս էլ ուզածը այն է, որ երբ մենք կբայքարենք Արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպանության նպատակով, Գիլիգյան միշտ այնտեղ է։ Եթե Ուդրո Ուիլսոնի քարտեզի մեջ չկա Գիլիգյան, մենք պետք է լավ հիշենք, որ այն պահին, որ Ուդրո Ուիլսոնը գծեց այդ քարտեզը, արդեն Գիլիգյան հայերու ցերքն էր, արդեն ազատագրված էր հայկական լեգիոնի ցերքերով, բազուկներով։ Ուրեմն ես պիտի բավարարվեմ այսչափ, ես չեմ ուզեր ելույթ ունենալ, մեծ անհամբերությամբ կսպասենք մեր նախագահի ելույթը, որը շատ մեծ քաղաքական կարևորություն ունի այսօր, և արդեն պետք է գազը բարոն նախագահը գսե, բայց մինչ այդ մենք պիտի պանորաման փանանք, թե հայկական լեգիոնը երբ գաշխադեր գործեր Գիլիգյո տարածքներու վրա, մյուս կողմեն Սյունիքի կողմը կար զորավար Անդրանիկը, որ այնտեղ նորեն ազատագրական պայքար կմղեր և գթիմադրեր Օսմանյան կամ Քեմալական ուժերուն։